Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, դարձյալ ձեզ հետ է իմ կինոն հեռուստածրագիրը, այսօր իմ հյուրն է Արփի Հակոբյանը։ Առաջին հարցս, ողջույն, Արփի, ինչ ֆիլմ ես բերել քեզ հետ։ Իմ ամենասիրելի ֆիլմերից մեկը, Մայրիկ։ Մայրիկ։ Այո։ Մենք բոլորս սիրում ենք մեր մայրերին եւ իհարկե այստեղ միանգամից մենք գլխի ենք ընկնում, որ խոսքը Աշոտ Մալաքյանի, այո, նույնիկ Անիվերնոյի անպայման Մայրիկը ֆիլմի մասին է։ Երկրորդ հարցս, ինչու Մայրիկ ֆիլմը։ Գիտեք, ֆիլմեր շատ կան, որ իմ մոտ շատ մեծ տպավորություն են թողել, բայց Մայրիկը ինձ համար կարծես թե մի մեծ կտավ լինի, գունավոր, շատ շատ դրամատրություններով լի, բարի, որը որ քոտան մի անկյունում միշտ կա, ու տարին 12 ամիս երբեք նա քեզ չի խանգարում, ու երբեք չես ուզում այդ կտավը փոխարինես մեկ այլ ուրիշ նկարով, որովհետև դա քեզ միշտ դուր է գալիս։ Ինձ մոտ գիտես ինչ է առաջանում Մայրիկ ֆիլմի հետ կապված։ Չէ՞ որ ֆիլմի սկիզբը մենք տեսնում ենք Սողոմոն Թելերյանի դատա, այո, հա, այդ գործողությունը, որը միտված էր վրեժխնդիր լինել, այն անմարդկային եւ այն տականք վերաբերմունքի համար, որը թուրքական իշխանությունները ունեցել էին հայ ժողովրդի նկատմամբ, եւ փաստորեն ֆիլմը սկսվում է նրանով, որ մենք մեր արչեպ տեսնում ենք հայոց ճակատագիրը, այո, այսինքն մեր հայրենիքին եւ մեր ժողովրդին պատոհասած այդ արհավիրքը, և այդտեղից նոր մեկնվում է ճանապարհ հայրենիքից դեպի դուրս։ Ինչ կասես այս կապակցությամբ։ Գիտեք, երբ որ պետք է լինեի հյուր ու որևիցե մի ֆիլմով, շատ մտածեցի, թե ուրիշ ինչ ֆիլմ, որովհետև ինձ համար Մայրիկ ֆիլմը, ես մտածեցի, որ միգուցե չկարողանամ այդ ֆիլմի մասին խոսել, որովհետև իսկապես այդ ֆիլմը ես չգիտեմ, դա ուղղակի ինձ մեջ, ինձ մոտ է այդպես, թե շատերի մոտ։ Ես առանց արցունք երբեք չեմ հիշում ինձ այդ ֆիլմը կարողանամ տեսնեմ։ Ու ես չգիտեմ ինչու, այսինքն եղել են առիթներ, որ էլի ինչ որ մարդկանց հետ զրուցելուց ու տեսել են, որ ինձանից էլ ավելի մեծ տարիքով մարդիկ նույն կերպ են եղել ու իրանք էլ նույնպես։ Գիտեք, սկզբից երբ որ նայում ես, թվում է, որ մի շատ պարզ ֆիլմ է, բայց այդ պարզության մեջ այնքան մարդկային գծեր կան, այնքան հարաբերություններ կան, այնքան տեսարաններ կան, որ քեզ ուղակի կոտրում է։ Այսինքն դու գիտեք, ֆիլմեր կան, օրինակ, ինչ որ հատուկ մի տրամադրություն է պահանջում, չէ՞, օրինակ, որ դու դա տեսնես, կարող ես ասել՝ լավ, այսօր այդ ֆիլմը դիտելու ես հավեսը չունեմ, բայց այս ֆիլմի համար ոչ մի տրամադրություն հարկավոր չէ։ Եթե ես որևիցե մի անգամ տեսնեմ այդ ֆիլմը էկրաններով, ես եթե անգամ ասում եմ լավ, չեմ ուզում տեսնել, որովհետև չեմ ուզում հուզվել, եթե անգամ գնում եմ մի երկու ալիք այն կողմ, ինձ մի ձևի մեղավոր եմ զգում ու նորից ու հետ եմ գալիս ու փորձում եմ այդ ֆիլմը տեսնեմ, իմ մեջ կարծես թե հարգել, հարգանքի արժանի մի ֆիլմ այս ֆիլմը։ Ես նույնիսկ հարգանք այդքան չի ասի, ինչքան կասի խոնարհման, խոնարհման երևի, բայց տես ինձ մոտ ինչ է առաջացնում։ Եվ ես համոզված եմ, որ մեր ազգի մեջ չկա մեկը, որ չունենա այդ գծերը, այդ թելիկները, որոնք կապում են այդ արհավիրքի հետ, հա։ Ես հիշում եի պապիկիս բանաստեղծությունները։ Ուրեմն պապիկս բնականաբար, հա, այնտեղ Արևմտյան Հայաստանում ծնված, ամբողջ կյանքը գրում էր բանաստեղծություններ, ինքը պոետ չէր։ Ինքը գրում էր բանաստեղծություններ, եւ երբ ես փոքրիկ էի, հարցում էի պապիկ, այդ ինչ ես գրում, ասում էր՝ Դերձորի մասին եմ գրում, Բալաջան։ Եվ երբեմն որ նայում է դերձոր, եւ հանկարծ երբ նայում եմ Մալաքյանի ֆիլմը, չէ՞ որ այդ ֆիլմի առաջին մասը տեսարանը ամբողջությամբ այդ արհավիրքի մեջ գտնվող ժողովուրդն է, եւ արդյոք քո մոտ չեն առաջանում, ասենք, քո կարոտը կամ քո հարցերը դեպի քո պապերը, տատերը։ Չի կարող չառաջանալ, շատ
ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ դրանից հետո բնականաբար շատ ցեղասպանության մասին ֆիլմեր արվեցին, շատ ու շատ տարբեր ռեժիսորների կողմից, բայց միևնույն է, ինձ համար մայրիկը մնում է լավագույններից, որովհետև հենց այդ տեսարանները, օրինակ, որ նկարահանված է ոչ միայն այդ տեսարանը, այլ կա այնտեղ նաև այդ դատավարության ժամանակ, երբ որ այդ աղջիկը վեր է կենում և նկարագրում է, թե ինչ-ինչեր արեցի, տեսեք ինչքան ճաշակով է արված այդ, այսինքն մյուս ֆիլմերում, երբ որ նկարահանում են, ավելի շատ այսպես դետալ փորձում են այդ ամեն ինչը նորից նկարահանել, որը ինչ-որտեղ այս վիճակն է քեզ մոտ առաջացնում, բայց երբ որ այս ֆիլմում դա թողում է քո ֆանտազիայի վրա, այսինքն ինքը չի էսպես կետարկետ խփեցին, սպանեցին, ջարդեցին ինքը այդ ամեն ինչը քեզ արուն, որովհետև շատ ժամանակ դու այսպես ես նայում և քո սիրտը ցավում է, բայց այս ֆիլմով ինքը շատ ճաշակով է արված, դա է ինձ դուր գալիս, այսինքն ինքը միևնույն ժամանակ խոսում է ցեղասպանության մասին, օտարներին ներկայացնելով այդ ցավը, բայց միևնույն ժամանակ ինչքան ճաշակով է արված դա, ինչքան չափի մեջ է արված դա, թեկուզ այդ տեսարանները, թեկուզ այդ դժվար տեսարանները, որ միգուցե շատերի համար ուղղակի դժվար է նաև նայելը, անգամ լսելը, բայց շատ ճաշակով արված։ Արփի, երբ մեզ պատմում են, ասենք, այն մարդիկ, ովքեր վերապրել են ջարդը, ասենք, հա, այդ գաղթը, այդ տեղահանումը, մենք շատ հաճախ հանդիպում ենք մեր ընկերներին կամ ծանոթ անծանոթ ունենում ենք բանավեճեր։ Եվ գիտես ինչի մասին են խոսում, ասում են մի քանի հազար հայ, մի քանի տասնյակ թուրք զինվորներ, քշում տանում են, ներեղություն պետք է այսպես ասեմ կոպիտոտ մի քիչ, հա, հոտի նման, քշում տանում են, գլխատում են, մորթում են, թրահարում են, կրակում են, և շատերն ասում են, որ գուցե և դա մեր մեղքն է, որ ասենք այդ մի քանի հազար հոգին կարող էին ընդամենը ձեռներից առնել այդ թուր թվանքը, հա, թեկուզ դատապարտվածության և այսպես հիվանդ ու մերկ, ես հասկանում եմ, որ ծանրագույն պայմաններ են, այսինքն պայքար էին, իհարկե, և շատերը մեղադրանք են ներկայացնում նրանց, ովքեր չեն պայքարել, քո դիրքորոշումը ինչպիսին է? Չգիտեմ, գիտեք, մեղադրելը միշտ հեշտ է թվում, բայց դու չգիտես այդ պահին այդ մարդու մոտ ինչ զգացմունքներ են եղել և իրականում ինչ է կատարվել։ Իսկ երբ հարց ես տալիս կեզ, ասենք, եթե ես լինեի, հա, եթե ես լինեի։ Դե գիտեք, այսօրվա հայ մարդը, կարծում եմ, այն ժամանակվա հայ մարդուց շատ տարբեր է։ Սարսափելի։ Դրա համար ես չգիտեմ, ես կոնկրետ այսօրվա հայ մարդ եմ, ես չգիտեմ, եթե ես այն ժամանակ լինեի, ես արդյոք կլինեի նույն ձևի, արդյոք կլինեի նույն ճիշտ ու սխալանողը, միգուցե այն ժամանակ ճիշտ ու սխալն էլ տարբեր են եղել, միգուցե մարդկային ռիսկն էլ տարբեր ա եղել, այսօր մենք նամանավանդ այս երկրում դու շատ ավելի ուրիշ ձևով ես նայում և մոտենում շատ ու շատ հարցերի, այս երկրին մենք հետո կանդրադառնանք, որովհետև ֆիլմը այնուամենայնիվ սկսվում է մայր հայրենիքում, այո, այդ հետո նավ գաղ դեպի դուրս, մենք դրան կգանք, կանդրադառնանք, բայց առայժմ չշտապենք դուրս պրծնել այդ պայմաններից, հա, մասնավորապես ասենք քո ակունքները որտեղից են? Իմ ակունքները Պարսկաստան։ Պարսկաստան, այսինքն ես կարող եմ ենթադրել, որ դուք Պարսկաստան ջարդի ժամանակ եղել եք Պարսկաստան, ուրեմն դուք ևս մի անգամ գաղթել եք։ Գիտեք, այդքան չեմ խորացել, անկեղծ ասած։ Ну, ես ենթադրում եմ, որ դուք ևս մի անգամ գաղթել եք, որովհետև ասենք Շահաբասի 17-րդ դարում, երբ տարավ հայերին դեպի Պարսկաստան, հազար մի նպատակներով, հիմնականում կուլտուրայի և արհեստների տարածման համար, երևի դուք այդ գաղթի մեջ եք եղել։ Համենայն դեպս առաջին սերունդ է։ Լավ, հիմա գանք դեպի այն խնդիրը, որը բարձրացնում է ֆիլմը, ՆԱՊ, ուղևորվում են դեպի ազատ երկիր, այսինքն երկրներ, որտեղ որ այդ յաթաղանը չկա, ջարդը չկա, այսպես և մազապուրտ եղած գնում են դեպի վերապրել, և ճանապարհին բեկորները թողելով, մեր ընտանիքը, որը ներկայացնում է Անրի Վերնոյը, գալիս է Մարսել, այո, ինչու? Գտնելու և վերականգնելու համար այն ինչ-որ մարդիկ ունեին ու այլևս չունեն,
Գիտեք ինչու է միևնույն ժամանակ ինձ միգուցե շատ հետաքրքիր այս ֆիլմը, որովհետև ես ինչքան էլ որ 30 տարի գրեթե 30 տարի անցել է, բայց ես կարծում եմ այսօր նույն բանն է կատարվում։ Այն ժամանակ մարդիկ ցեղասպանությունից փախնելով եկան Ֆրանսիա եւ սկսեցին նորից զրոից թողելով այն ամենը։ Այսօր նույնպես դու տեսնում ես ընտանիքներ, ովքեր թողում են այն ամենը, ինչ որ մարդիկ ունեին, ստեղծել էին եւ պետք է վայել էին, չէ՞։ Այո, իհարկե։ Ու իրենք ստիպված, նորից ստիպված, այն ժամանակ մեկ այլ պատճառով, այսօր էլ մեկ այլ պատճառով։ Նրանք թողում են իրենց երկիրը, գալիս են այստեղ կամ որևիցե մեկ այլ երկիր եւ ստեղծում են նորից իրենցը։ Փորձում են գտնել իրենց օտար մի երկրում։ Սկզբից լեզուն, մշակույթը, ամեն ինչը։ Այսինքն դու տեսնում ես մի մարդու, որը այն երկրում այլ կերպեր ապրում, այլ կերպեր իրեն զգում, ու հիմա այդ մարդուն տեսնում ես այստեղ։ Նրանք երկու տարբեր մարդիկ են դառնում։ Դրա համար այս ֆիլմը կարծում եմ ոչ միայն հիմա է դիտվում, այլ կանցնեն տարիներ, ինքը 30 տարի հետո նույնպես կնայվի, որովհետև ինքը իսկապես, որովհետև մարդկային հարաբերությունների մասին է։ Pierre Bonifay. Présent. Thomas Bonifay. Présent. Pascal Agostini. Présent. Voilà. Ah, hasta timne. Ah, Zakarian. Azad Zakarian. Azad Zakarian, ner katikin. Դո Ազատ Զաքարյան։ Ազատ Զաքարյան, ո՞րն է քո անունը այս երկուսից։ Ազատ մանամ։ Ազատ Տիկին։ Ինչպես է գրվում Զեթով։ Այո Տիկին։ Զաքարյանը նույնպես Զեթով։ Այո Տիկին։ Նստեցեք Զաքարյան։ Ce nom qui les faisait Անունը բոլորի մոտ ծիծաղեր առաջացնում։ Ինձ համար աշխարհի ամենագեղեցիկ անունն էր Ազատ։ Իմ հայրենիքում դա ազատությունն էր նշանակում։ Վերջտվեք լրություն։ Gini. Misa. Kizen. Florent. Tessin. Mon seul mérite fut de comprendre. Դպրոցի բացման առաջին օրվանից ես հասկացա, որ այս հասարակության մեջ ընդունված լինելու համար ինձ շատ բան է պակասում։ Ես անմիջապես ընտելացա իմ վիճակին եւ միևնույն է, դուր կգամ իմ անհասանելի դասընկերներին, թե ոչ, ես սովորեցի ապրել առանց ընկերության։ Այսօր նույնպես, եթե մենք տեսնենք լրատվությունով, ինչ է կատարվում Սիրիայում այսօր, այո, 2016 թվական, մարտիկ թողնում իրենց ամեն ինչը, դա էլ մի ցեղասպանություն է, չէ՞։ Համաձայնում։ Ու այն ժամանակ ասում էին ինտերնետ չկա, սա չկա, նա չկա, բա ինչպես են այս մարդկանց գլխին այդ ամենը անում այսօր։ Արվում է, չէ՞։ Մարդիկ են կորցնում, մարդիկ են մահանում, մարդիկ են իրենց ամեն ինչը կորցնում, ինչի համար չես հասկանում։ Չգիտեմ։ Ճիշտն ասած, երևի թե Անրի Վերնոյներ մտորել է այդ մասին, թե ինչի համար։ Այո։ Հա։ Եվ ֆիլմում մենք տեսնում ենք, թե ինչպես այդպես պոկված հայրենիքից հանկարծ այդ քո ասած խնդիրներով ինչպես է այս ընտանիքը, այդ երեք մայրերը, այս պայմանական երեք մայրերը, մայրը եւ հայ անուններով, իհարկե հայ անուններով, եւ այդ երեխան, որոնք սկսում են աստիճանաբար տեղավորվել իրենց համար օտար երկրում, այո, եւ անդադար երեսին ուտել, նաեւ, չէ՞։ Չնայած մենք եկել ենք Կիրթ Եվրոպա, դա կապ չունի, իհարկե բարեկեցիկ է Եվրոպան, հա, ի տարբերություն մեր խառնակ, այո, տարածաշրջանի, բայց այնտեղ կան խնդիրներ, տեսակի տարբերություն, տեսակի տարբեր լեզուն, այո, սովորությունները, անպայման սովորությունները, հավատը, այո։ À la réunion des saints, à la
Je n'avais pas aimé. Ես չսիրեցի Աբապինյոնին։ Նա կրահելով այդ ինձ դատապարտեց մի փոքրիկ անձնական դժոխքի, նստացնելով ինձ դասարանի վերջին մասում, աշակերտներից 5-6 նստարան հեռու։ Հիսուս Քրիստոսը ստեղծեց կաթոլիկ եկեղեցին երկրի վրա։ Նա Սուրբ Պետրոսին ասաց. «Դու քար ես, եւ այստեղ այս քարի վրա կառուցեմ իմ եկեղեցին»։ Ռեժիս ասա տեսնեմ, որևէ մեկը կարող է փրկվել առանց կաթոլիկ, առաքելական կամ ռոմեական եկեղեցու։ Ոչ, ոչ ոք չի փրկվի առանց կաթոլիկ եկեղեցու։ Պարոն, պարոն, բաժես։ Որ եկեղեցուն է պատկանում Զաքարյանը, պարոն։ Այսօր ես կպատասխանայի այսպես, որ դեռ Հռոմից 17 տարի առաջ հեթանոսական տաճարի ավերակների վրա կառուցված աշխարհի առաջին քրիստոնեական եկեղեցին Էջմիածինը, որի անունը հնչում է օրներկության նման, այսինքն իջավ Աստծո որդին, ահա, ահա որն է իմ եկեղեցին։ Ինչքան գեղեցիկ է ներկայացվում այդ ամենը, ինչքան սիրուն տեսարաններ կան, ու այդ ֆիլմում ոնց ես տեսնում, օրինակ, ինչ գեղեցիկ է, այ այդ հայի տեսակն եմ ես սիրում, հասկանում եք, այ հենց Անրի Վերնոյի ներկայացրած այ այդ հայի տեսակը, այ այդ հայկական ընտանիքը, որտեղ մայր որդի հարաբերություն, հայր որդի հարաբերություն, այդ ընդհանուր մեկը մյուսի նկատմամբ դողալը, այո, խնամքը, հոգատարությունը, միասնական լինելը, միևնույն ժամանակ փորձելով իրենց օտարին ներկայացնել այդ փախլավայի տեսարանը, հիշում եք, փախլավայի տեսարանը, համեմունքների տեսարանը, այո, դարչինի հոտը, ինչքան, ինչքան, ես մեկ-մեկ զարմանում եմ, ասում եմ, իրոք այդքան հայեր Անրի Վերնոն, իրոք այդքան, այդքան իր մեջ, թե բավականին շատ ինչ-որ հայ ընկերները հավաքել իր շուրջը, որ կարողանա այդ, չգիտեմ, շատ հայկական այդ ֆիլմը։ Գիտես, ու դու հպարտանում ես այդ ֆիլմը նայելով, որ դու հայ ես, դու պատկանում ես այդ ազգին, որին ինքը նկարագրում է։ Ինձ շատ հետաքրքիր կլիներ, օրինակ, ծանոթ լինել մեկին, ով որ ծանոթ ա եղել իր հետ, իմանալով ինչ տեսակ մարդ էր։ Իհարկե, նման ֆիլմ նկարող ռեժիսորը չի կարող վատ մարդ լինել, չի կարող վատ հոգի ունենալ։ Ինչպես կարող է, հետո իր ֆիլմերը, եթե մենք դիտենք, մենք կտեսնենք, որ ինքը կարգին մարդ է եղել։ Շատ երևում է, որ կարգին մարդ է եղել։ Եթե կարգին մարդ չլիներ, անգամ հիշում եք մի տեսարան կա, որ երեխան գնում է առաջի անգամ ֆիլմ դիտելուն։ Գիտես, քանի անգամ եմ այս ֆիլմը դիտել, ոչ, 7 անգամ։ Ուզում ես արի, միասին գնանք։ Գիտես ինչ արժե, քո գործը չէ։ Շնորհակալ եմ, բայց չեմ ուզում, որ դու ինձ փոխարեն վճարես։ Ես չեմ էլ պատրաստվում քո փոխարեն վճարել։ Այսինքն, ուրիշ ռեժիսոր չէր անի դա, չէ, այսինքն այդ խանդը, այդ նախանձությունը, ինչու իմ ֆիլմում ասեմ, ինչ որ մեկ այլ ուրիշ ռեժիսորի, բայց դա խոսում է իր ոչ նախանձ լինելու, մեծահոգի, դու շատ ճիշտ ես ասում, որ այո, Ռուբեն Մամուլյանի ֆիլմը դիտել, այո, ինքը կարող էր ասել ուղղակի ինչ որ, հա, ինչ որ ֆիլմ, բայց նա հատուկ է արել, չէ, հատուկ, եւ նա ուզեց ասել, որ Գրետա Գարբոն նկարվում է մեր հայ ռեժիսոր Ռուբեն Մամուլյանու ֆիլմում, իսկ ես ուրիշ բան կասեի, իսկ նա իմ կարծիքով ուզում էր ասել, ես չեմ բանավիճում, իմ կարծիքով ասում, նա ուզում էր ասել, որ բացի այն, որ մենք այստեղ Ֆրանսիայում ինչ որ ֆիլմեր ենք նայում, նայում ենք շնորհիվ այն հայերի, որոնք, այո, անպայման Ամերիկաներում անում են ֆիլմ, որը գալիս հասում է մեզ, եւ մենք նայում ենք, եւ նա եւս մեր ազգից է, ներկայացածն է, անպայման, եւ վերջապես հիշենք Սարոյանին, այո, այդպիսի բեկորներ մենք շատ ունենք, եւ վերջապես գանկո հասնենք Ատոմեգոյանին, այո, այո, նա ամբողջ կյանքը ապրել է դուրսը եւ հանկարծ, չէ, ցանկացած մեկի մոտ, այո, այո, օրինակ նախկինում, երբ որ շատ ֆեստիվալների էի լինում, նրանք գիտեին 3 հայկական անունով ռեժիսորներ, այո, Փարաջանով, Փելեշյան, Ատոմեգոյան, այո, նամանավանդ Ֆրանսիայում նրան շատ լավ գիտեն, նամանավանդ Գերմանիայում էլ շատ լավ գիտեն,
Այո, բայց եւ ընդհանրապես։ Այո, այսինքն հպարտություն է, որ մենք ունենք նման հայեր։ Բայց վատը նաե որ իրենք Կանադան ներկայացնող ազգությամբ հայ ռեժիսորներ են, չէ՞։ Ես կարծում եմ, որ այստեղ նորից վերադառնանք այս մեր ֆիլմին, Մայրիկ ֆիլմին։ Այսինքն լավ կլիներ, որ Հայաստանը ներկայացնող հայ ռեժիսոր լիներ։ Եթե մենք նայենք որևիցե մի մեծ անուն, լինի դա դերասան, ռեժիսոր, իրենք բոլորը դրսից են։ Իրենք այո, ազգությամբ հայ են, գրում են հայկական ազգանուն, Այդիանը, բայց իրենք այդ գործերը անում են ուրիշ պետության շնորհիվ, ուրիշ պետության ֆինանսների շնորհիվ։ Բայց պատճառ կա, չէ՞, պատճառաբանում կա դրա։ Թե ինչու ստացվեց այդպես, որովհետև 15 թվական, դե մենք ասում ենք 15 թվական պայմանական, հա, ասում ենք 15 թվական, բայց մինչև այդ եւ դրանից հետո ազգը կանգնած էր լինելու չլինելու խնդրի առաջ եւ ցավոք սրտի իմ խորին համոզմամբ երբեք վեց։ Հա, իմ ասը մնաց այսպես ասած արևմտյան Հայաստանի սկզբունքների վրա հենված, մյուսը գնաց արևելյան Հայաստան եւ այստեղ երբեքվածությունը տեղի ունեցավ, բաժանվեցին։ Ուծսվրվեցին։ Ցավոք սրտի մինչեւ այսօր մենք կրում ենք այդ բաժանվածության արդյունքները, հա, եւ դրա տված վատ պատուգները նաեւ։ Այո։ Ֆիլմը մեզ կարծում եմ տալիս է պատասխանը, թե ինչու ստացվեց այնպես, որ եւ Վիլյամ Սարվյանը, եւ Ռուբեն Մամուլյանը, եւ Ատոմ Էգոյանը ստեղծագործում են այսօր հայրենիքից դուրս։ Այո։ Քանի որ եթե մենք ֆիլմին անդրադառնանք, այնտեղ հնչում է այն բանը, որ եւ ես այդ օրը որոշեցի, որ պետք է դառնամ կինոռեժիսոր։ Այո։ Այո։ Ու ընտանիքի ռեակցիան, չէ՞, որ Եվ ընտանիքի ռեակցիա։ Ո՜, ինչ ես ասում, ինչ ռեժիսոր, դու պետք է դառնաս ինժիներ։ Ինչ մի բան ա դառնալու համար, չէ՞, մենք քեզ այսպես պահենք, փայփայենք, այսքան կտրենք, քեզ տանենք լավագույն դպրոցները ու դու գաս ասես ուզում եմ դառնալ ռեժիսոր ու կինո, ի՞նչ կինո, այսինքն, բայց ի վերջո նորից նա արեց այդ ամենը։ Հիմա այն Այսինքն ուրեմն դուրս է գալիս, որ այն տարիներին այդքան էլ լուրջ չեն վերաբերվել, հա, կինոանողներին։ Դուրս է գալիս, որ այսօր էլ մի քիչ այդքան էլ լուրջ չեն վերաբերվում կինոին, որովհետև եթե մենք քննենք, թե ինչ է արվում, դա շատ հեռու է լուրջ ասածից, հա։ Մեր երկրում թե երկրից դուրս։ Երկրից դուրս էլ է արվում իհարկե, բայց երկրի ներսի մասին մի քիչ ավելի դաժանորեն կարելի է խոսել, որովհետև մերն է, չէ՞։ Անպայման։ Եվ եթե մենք չենք կարողանում, ասենք, հաղթահարել այդ արվեստը, արվեստը մեղք չունի։ Դե, դե իհարկե։ Գիտեք, միգուցե մենք մի ուրիշ ձևով ենք մոտենում ընդհանրապես կինոին, չէ՞։ Մեզ համար դա շատ լավ է։ Հա, լավ է։ Այո, լավ է, բայց տեսեք ինչ է կատարվում։ Այսինքն մենք կինոին ուրիշ ձևով ենք մոտենում, իսկ աշխարհը, օրինակ այսօր Հոլիվուդ ասածը, որ ամբողջ աշխարհով մեկ իր ֆիլմերն են դարձել օրինակ եւ պահանջված ֆիլմեր։ Երբ որ դու գնում ես դրսում կինո շուկաների ժամանակ, դու տեսնում ես, որ ֆիլմը ամենաշատ պահանջված եւ ամենաշատ գնվող ֆիլմը դա հենց ամերիկյան ֆիլմերն են։ Այսինքն ամերիկյան ֆիլմերը, այսինքն այսպես է, բոլոր երկրներից կան ներկայացուցիչներ, ամեն մեկը տարբեր ֆիլմեր է գնում, այսինքն բայց կինո շուկան նկատի։ Այո, կինո շուկա։ Բայց ամերիկացիները գրեթե որևիցե մի երկրի ֆիլմ գնողի դերում չեն լինում, նրանք միշտ ծախողի դերում են լինում։ Այսինքն նույն Ռուսաստանը չի, ամերիկացին չի գնում Ռուսաստանից կինո առնում, բայց ռուսը հերթի մեջ կանգնած ամերիկյան հոլիվուդյան ֆիլմ ա վերցնում, որ տանը իր կինոթատրում դնի ու ցույց տա։ Ես կարող եմ մի քիչ ոչ թե վիճել, այլ հակադարձել, հա, շատ նորմալ իրավիճակ են, ասեմ ինչու։ Ամերիկայի միացյալ նահանգները դա ազգային տեսակի երկիր չէ, հա, այսպես բազմազգ բան է, պետություն է, որը հիմնել է այդ Հոլիվուդ կոչվածը, Universal-ները եւ այլն եւ այլնները, եւ այդ իր կինոն տարածում է բազմազգ իր տարածքի վրա, հա, հիմքում պահելով ամերիկյան երազ, չէ, իմ դրոշը, իմ երկիրը, այսինքն եւս հայրենասիրության խնդիրը, այստեղ հակասություն չկա։ Բայց եթե գալիս ենք մեր երկրներին, ազգային կառույցներին, հա, ոչ միայն մեր, իտալական, ֆրանսիական, եւ մենք փառք Աստծո, կարծում եմ դու ել առիթ ունեցել ես այնտեղ լինել։ Այո։
խենթանում են իրենց կինոյի համար։ Գնա խնդրեմ մտի Իտալիա։ Հա։ Եվ մի հատ նայր թե ինչ մակարդակով նրանք գիտեն իրենց կինեմատոգրաֆը։ Հրաշալի։ Դե դա բնական է պետք է լինի, որովհետև ի վերջո մինչև վերջի տարիները կինոն դա իտալացիների ձեռքում էր, չէ՞։ Ոչ թե իտալացիների ձեռքում էր, այլ նրանք ուսուցիչների շարքում են։ Այո, եւ դրամարել առաջ եկան Սոֆի Լորեններ եւ այլն, որովհետեւ իրենցն էր։ Ֆելինին էր, Անտոնիոնին էր։ Այո, այո։ Որովհետեւ իրենցն է դա։ Իսկ այսօր արդեն կինոն, ես կարծում եմ, որ ժողովրդի մոտեցումն ու վերաբերմունքն էլ կինոյի նկատմամբ շատ ապահով է։ Ես մի անգամ ուսումնասիրում էի ուրեմն այդ կինոների բանը եւ ռեյտինգային տեսանկյունով Հնդկաստանը, չէ՞, մենք շատ հաճախ բողոքում ենք դեպի Բոլիվուդը։ Single mingle բան վիտիկ դանա կինոների ինչքան կարելի է, հա, այսպես բանալ։ Բայց այնուամենայնիվ պետք է վերաբերվել որպես լուրջ կինեմատոգրաֆ։ Հա, իրենք ունեն։ Որովհետեւ դա իրենց տեսակն է։ Այո։ Չէ։ Այո։ Եվ իրենք ինչի նկարահանեն, ասենք, այդ ռազմական եւ այն ֆիլմեր, այն ինչ որ անում է Հոլիվուդը, ինչու պետք է անի հնդիկը։ Չէ, իրենք պահում են իրենցը։ Եվ ոչ միայն պահում են, նաեւ սիրում են։ Սիրում են, այո։ Եվ հետազոտության մեջ գրված է, հնդիկների մեծ մասը նայում է հնդկական ֆիլմեր։ Այո, միակ երկիրն է, որ արտադրում է իր ֆիլմը։ Հնդկական ֆիլմը։ Ու իրան ընդհանրապես հետաքրքիր չի աշխարհը, ինչ են անում։ Այո։ Ինքը նկարահանում է իր երկրում ու իր երկրի մեջ արդեն կարողանում է այդ ֆիլմը մեծ հաջողության հասնել։ Հիմա եթե թույլ կտաս մի զուգահեռ էլ տանեմ։ Տեսեք ինչ տեղի ունեցա պարսկական կինոյի հետ։ Ահա։ Այդ թվացial փակ երկրում այսօր ամենազարգացող այսպես ասեմ կառույցներից մեկը կինեմատոգրաֆն է, որովհետև մի քանի հաջողություն միջազգային փառատոներում, հա, մախմալ բաֆները, այնտեղ եւ այլ մերջույները, մրցանակներ, ոգևորություն եւ սկսեց ծաղկել ազգային կինոն, չէ՞ որ պարսկական կինոն շատ տարբեր է բոլոր մյուս կինեմատոգրաֆներից, այդ իր փակվածության կլինի թե ինչ, բայց մտածող կինո է։ Մտածող է, այո։ Մտածող է։ Չինական կինոն։ Հա։ Ես չինական կինոին այդքան էլ ծանոթ չեմ։ Ես մի քիչ ծանոթ եմ, այդքան ուժեղ ծանոթ չեմ, բայց էլի սեփական տեսակ, սեփական այդ մտածողություն։ Հա։ Հենց կորցնում ենք մեր սեփականը։ Բայց ինչքանով է կոնկրետ այդ չինական մտածողությունը չինացիներից բացի հետաքրքիր, օրինակ ինձ։ Այ դա է հենց իմ ասածը, որ կոնկրետ այսօրվա արվող ֆիլմերը, որովհետև ուզենք թե չուզենք այս երկիրը արդեն կարծես թե չի կարելի ասել փչացրել, չէ՞։ Չի, հա։ Չի կարելի։ Չի, այլ ազդեցությունը մեծ է ամբողջ, որովհետև եթե անգամ այսօր մենք հայերս որևիցե մի ֆիլմ ենք նկարում, այսօրվա երիտասարդների համար իրենք ուզեն թե չուզեն համեմատություն են անում այստեղի նկարված ֆիլմի հետ։ Ու ասում ես, բայց ինչի՞ համար ես դու համեմատություն անում։ Այո։ Չէ՞ որ կոնկրետ հայ ռեժիսորի կողմից նկարված ֆիլմը շատ իր ամեն ինչով տարբեր է, որովհետև դու պետքա ավելի փնտրես միտք, իմաստ, չէ՞, մեր ռեժիսորները ավելի դրա հետևից են գնում։ Գիտեք, ճիշտ կարծես, եթե նկարիչը իր աշխարհնա, իր ֆանտազիան, իր կտավը, չէ՞, իր ներկերը, նա կարողանում է շատ հետաքրքիր լավ գործեր անել, եւ կինոռեժիսորի գործն էլ մի քիչ ավելի բարդ է, որովհետեւ նրան դա շատ ավելի թանկ է իր մեջինը արտահայտելու եւ ցուցադրելու համար, մեծ միջոցներ են հարկավոր, դրա համար խեղճերը այսպես փակված իրենք գրում, իրենք կարդում, իրենք նկարում, իրենք հասկանում, ու ժողովրդի մեծ մասը տեղյակել չի, թե իրենք ընդհանրապես ինչ նկարեցին, ինչ արեցին, ու չգիտեմ, մի քիչ տարբեր է։ Ու երբ որ խոսքը վերաբերվում է կոնկրետ հայ կինոյի մասին, օրինակ մեծահասակները իրենց համար հայկական կինոն ավելի շատ այն սև սպիտակ ֆիլմերն են, իսկ այսօրվա երիտասարդները այդքան էլ տեղյակ չլինելով եւ ինֆորմացված չլինելով այն ֆիլմերի մասին, իրանք տեսնում են այսօրվա նկարահանվող ֆիլմերը։ Այո։ Բայց այսօրվա նկարահանվող ֆիլմերն էլ ընդհանրապես ես ուղղակի մեկ-մեկ զարմանում եմ, ասում եմ, իրոք եմ ասում, ասում եմ, ափսոս չէին այդ գումարները, որ դուք սենց բան արեցիք։ Իսկապես եմ ասում։ Այսինքն ափսոս է, ի՞նչ եք անում։ Իմաց չունի այդ ամեն ինչը անելը, որովհետև ֆիլմը միայն անելով չի։ Կոնկրետ ես տեսնում եմ ինչ ֆիլմեր են նկարվում ու ինձ մոտ հարց է առաջանում, օրինակ դու որ դա նկարեցիր, ում համար նկարեցիր։ Ում համար նկարեցիր, շատ ճիշտ է։ Ում համար նկարեցիր։ Կոնկրետ այդքան ծախս արեցիք, խառնեցիք սաղին իրար, ում համար դա արվեց։
դրա համար այսօրվա մեր հայ կինոյի երբ որ մենք նայում ենք կոնկրետ ինձ հետաքրքիր չի այլևս ինչ որ մի իհարկե հետաքրքիր է բայց ուրիշ իմաստով հետաքրքիր չէ որևիցե մի բան սկսելը որովհետև միայն սկիզբը չէ այսինքն ինձ համար կինոն մենակ նկարելով չի այլևս եղավ նկարեցինք ասենք սա ֆիլմն է ձերքից տակ է հետո այ ինձ համար այդ հետոն է այսինքն մեկ հատ արեցիր երկու հատ արեցիր երեք հատ արեցիր միգուցե մենք ոչ միայն պետք է մտածենք անելու մասին այլ հետոյի մասին այսինքն մենք չպետք է մտածենք այսինքն ունենանք մի ֆիլմ որ մենք կարողանանք հպարտությամբ կարողանանք այդ ֆիլմը Եթե թույլ կտաս ես մի դեպք հիշեմ մեր գրական տարածքից որը առնչվում է այս քո ասածի հետ Չինգիզ Այտմատովը գիտես հրաշալի գրող միջինասիական երկրներից շատ նշանավոր գրող այցելում է Հայաստան եւ պատահաբար առնչվում է նարեկացու հետ այսինքն առիթ է ստանում նարեկացի կարդալ գրողների միությունում հանկարծ ելույթի ժամանակ ասում է դուք հանցագործ եք արդեն դա ինչու Չինգիզ ինչու ասում է ես ինչու պետք է այսքան երկար տարիներ չիմանայի որ այսպիսի մի հայ հանճար է եղել որ այսպիսի հրաշալի աշխատություն ունի եւ աշխարհին զրկել եք այս հանճարից չեք տարածել պահել եք ձեր մեջ նա շատ վրթովված էր այսինքն լավ իմաստով լավ իմաստով այսինքն ինքը ասում էր դուք ինչ եք միայն ձեր համար այդ գանձը պահել ոնց որ մի կարքին երեխա ունենաս տանես փակես մի տեղ ասես բալիկ ջան դու իմ բալիկն ես այսուհետ էս սենյակից դուր չես գալու եղա մեր կարծում եմ եւ կինեմատոգրաֆը եւ ընդհանրապես ահա քանի որ դու պրոդյուսերս այդ բաները շատ լավ ես զգում տարածման եւ այսպես սեփական եսը ապացուցելու խնդիր ունեն Մեր կարծում եմ եւ կինեմատոգրաֆը եւ ընդհանրապես ահա քանի որ դու պրոդյուսերս այդ բաները շատ լավ ես զգում տարածման եւ այսպես սեփական եսը ապացուցելու խնդիր ունեն իհարկե մենք խոսում ենք ճիշտ արտադրանքների մասին այո եւ որքանով է ասենք մեր պրոդյուսերական իրավիճակը մեզ դա թույլ տալիս եթե իհարկե կուզենամ որ ոչ երկար կարճ Արդյոք դրանով զբաղվում են։ Չէ, ես չէի ասի, որ դրանով զբաղվում են, որովհետև գիտեք, այսօր որևիցե մի պրոդյուսեր, որևիցե մի պրոյեկտին մոտենալուց, օրինակ եղել են առաջ, երբ որ նոր էի թաթախվում այս ամենի մեջ, լինում էին հանդիպումներ ու հանկարծ իմանում էի, որ օրինակ ինչ-ինչ մարդը ժամանակին շատ ակտիվ է եղել եւ բավականին գումարներ է ծախսել ֆիլմ արտադրելու մեջ։ Ու այսօր կինո անունը լսել չի ուզում։ Ինձ համար զարմանալի էր, ասում եմ, ոնց կարելի է այդ հետաքրքիր աշխարհից հրաժարվել, ոնց կարելի է, էլի մարդ, որ այդքան, որովհետև մարդը, երբ որ ինքը ինչ որ գումար ա ծախսում, ի վերջո կինոն արտադրություն է, չէ՞։ Այսինքն ավարտվել են այն տարիները, երբ որ մեր երկրում այլ կերպ էր սովետական Հայաստան, այսինքն պետությունը ֆինանսավորում էր ստուդիային, այո, եւ ստուդիան նկարահանում էր ֆիլմեր, ընտրում էր ինչ-ինչ ռեժիսորների, ովքեր ինքը ուզում էր, եւ ֆիլմերը նկարահանվում էին եւ դա դառնում էր ժողովրդի համար, այսինքն նաեւ քաղաքականություն կար այդ ամենի մեջ։ Իսկ այսօր այլևս այդպես չէ։ Այսինքն այսօր եթե դու մասնագիտությամբ ռեժիսոր ես, սցենարիստ ես, դու ինքդ պետք է գտնես այդ գումարները, չէ, որպեսզի դու կարողանաս ֆիլմ արտադրես։ Եղավ, որտեղից պետքա գտնես այդ գումարները, ուրեմն դու պետքա գնաս ինչ-ինչ մարդկանց մոտ, ովքեր որ ունեն գումար, այսինքն համատեղես քո միտքը գումարի հետ, չէ՞։ Եղավ։ Այսօր այդ մարդը ասում է՝ լավ, ես քեզ տամ գումար, ինչքան է հարկավոր։ Այո։ Ինչքան։ 5 միլիոն, 600 հազար, ասենք տվեցի։ Հետո։ Դու այլևս պատասխան չես ունենում այդ մարդուն, որովհետև դու քո փորձից ունես մի մեծ փորձ, որ քո ֆիլմի պատմությունը սկսվում եւ ավարտվում է շատ արագ։ Այսինքն մեր ֆիլմի պատմությունը սկսվում է Հայաստանից, եղավ, ասենք Հայաստանում արեցիր մի ֆիլմ, ցուցադրեցիր մի քանի կինոցուցադրություններ, կինո Մոսկվայում, Հայաստանից դուրս թատրներ էլ չկա, որ տանես մարդկանց ցույց տաս։
Արեցիր, նորից վերցրեցիր, եկար այստեղ, այստեղ մի քանի ցուցադրություններ, մի քանի ցուցադրություններ հայաշատ մեկ այլ քաղաքներում ու մի քանի կինոփառատոններ։ Այսինքն սկսվեց եւ ավարտվեց։ Շատ արագ։ Բա ուր մնաց այս մեջտեղի այս գումարները, որի արդյունքում ստեղծվեց այս ամեն ինչը։ Ու ինչքան էլ դա տգեղ հնչի, բայց միևնույն ժամանակ չէ որ դա է իրականացնում, որևից է մի պրոյեկտ, լինի դա կինո, չէ, ինչ ուզում է լինի։ Այո, որովհետև մենք խոսում ենք մեքենայի մասին, հա, կինո ինդուստրիայի մասին։ Եթե ինդուստրիա, ապա գալիս է գումար եւ աշխատվում է գումար։ Հիմա փոքրիկ եւս անդրադարձ անեմ։ Այո, այդ մոտիվացիաները կան, բայց երբեմն այս նույն հոլիվուդյան տարածքում հանկարծ մենք տեսնում ենք ֆիլմեր Forrest Gump։ Իսկ Forrest Gump-ը այսպես գմփացնում է գլխիդ։ Այսինքն լրջագույն կինեմատոգրաֆ։ Պարեր գայլերի հետ։ Այո։ Հիմա Postinho, Eval, այսինքն հզորագույն կինեմատոգրաֆը այնուամենայնիվ։ Կա։ Իհարկե, լայնածավալ էսպես ծամոն, ինչքան ուզեք, սերիալներ, ինչքան ուզեք, դրեք տունը, նայեք, լացեք, տարապեք, չգիտեմ ինչ արեք, իսկապես չգիտեմ ինչ։ Ոչինչ, դա էլ է հարկավոր։ Բայց մենք փոկվեցինք Աշոտ Մալաքյանի ֆիլմից։ Այո։ Նորից վերադառնանք։ Ինչ ես կարծում, ինչու անվանեց Մայրիկ։ Ինչու։ Մի բաց պատճառով։ Հուզականը դնենք մի կողմ, բայց Մայրիկ։ Այո, որովհետև ի վերջո ամեն մի ընտանիքում կապող օղակը մայրն է։ Այդ մերանը, բոլորին իր շուրջ հավաքողը։ Եվ ինչքան գիտեմ, նա այդ ֆիլմը հենց իր մայրիկին է նվիրել։ Իհարկե իր մայրիկին է նվիրել, որովհետև ինքնակենսագրական է ֆիլմը այնուամենայնիվ։ Եթե ես մի քիչ էլ խոսեմ, գլացեմ։ Մի լացի, խնդրեմ։ Հաշկինակ չունեմ ինձ հետ։ Իսկապես եմ ասում, ես շատ երկար մտածեցի, ասեցի, լավ, գնալու եմ մայրիկի մասին, բայց ես անգամ տանը, երբ որ զրուցում եմ այդ ֆիլմի մասին, լաց եմ լինում։ Պատկերացնում ես խայտարակություն ա լինելու, ու ես եթե անգամ հիշում եմ այդ վերջին տեսարանը նրա ֆիլմում, այդ որ մոր համար գնում է այդ մեծ տունը, չէ, ու վերջի տեսարանը ինչքան ճաշակով է արվում, այո, այդ պարը ավելի այն ժամանակ է, երբ որ նա ընդունվում է համալսարան ու գալիս է տուն ու տեսնում է, որ իրեն մատանի են նվիրել, ու բայց միևնույն ժամանակ տեսնում է, որ ոչ մամայի մատանին է ձեռքում, ոչ հոր, ոչ հոր, ու չնայած լռում է, ձեն չի հանում, որ նրանք գլխի չընկնեն, բայց նրանց երկու մատանիները միացնելով իրենց որդու համար տալիս են մի նվեր, ու այդ տեսարանի չէ շարունակությունն է, որ նա իր մոր հետ այդ վալսն է պարում։ Je me souviens de ce bal. Ես լավ եմ հիշում իմ 20 տարիներին եզակի այդ պարահանդեսը, որը նույնիսկ մոռացնել տվեց պատերազմը։ La lune indifférente aux yeux de Lucine et la chalice Kavarakov. Լույս էր արձակում քաղաքի վրա։ Je me souviens de ce petit. Ես չեմ մոռանա ոսկե այս փոքրիկ կտորը իմ անվան սկզբնատարերով, որն այսօր մատից կշռում էր սիրո մի քանի տոն։ Մայրիկ, Աննա, Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու հայրի, դժվար տայների իմ ձեր զինվոր, ես չեմ մոռանա միասին լինելու այս երջանկությունը, որը Պաղադի փողոցում հավերժություն էր խոստանում, միջդեռ յուրականչուր սպիտակ մաս կանխագուշակում էր մի թարմ շիրին։ Շատ հուզիչ է, շատ։ Այո, իսկապես։ Եվ ես այդտեղ մի բան եմ տեսնում։ Այդ ֆիլմը, երբ որ նայում եմ, զգում եմ, որ ես մեծանում եմ, որովհետև ամեն տարիքում ավելի շատ եմ հուզվում։ Չէ՞։ Հա, որովհետև հասկանում ես, ավելի շատ ես խոր։ Ներքին լիցքը, հա, որը բերում է դրան, որ ինձ մոտ գիտես ինչ է առաջանում այդ վերջին տեսարանի հետ կապված, երբ որ այդ մատանին, հա, որ մոր ձեռքին չկա, իր մատին է, չէ՞։ Չէ՞ որ շարնակողը որդին է։ Այո։ Հայրն ու մայրը այսպես տարբերություններ արդեն տարբերություն չունի, դա նույն բանն է շարունակվում։ Վերջապես այդ պարը, երբ որ դուրս են գալիս եւ դուրս են բան, նրանք իրենցով արեցին իրենց կյանքը, վերջապես, որովհետեւ նպատակ իրականացավ, տղան
ընդունվեց համալսարան։ Համալսարան։ Ինչքան կարևոր է, չէ՞, մեր հայերի համար այդ ուսումը։ Ահա, դրան է։ Ես օրինակ վերջերս չէ 90-ականներին, դե ես չեմ տեսել, քանի որ այստեղ եմ մեծացել եւ այստեղ եմ սովորել, բայց մի պահ եղավ Երևանում էի եւ ծանոթներից մեկը իր երեխային էր սպասում, որպիսի դուրս գար եւ իմանային ինչ գնահատական է։ Այդ ինչ ապրումներ էր, բոլորը դրսում, հավաքված, սպասում են, որ տղան դուրս գա ու իմանան, ոնց արեց, լավ արեց, վատ արեց, ինչ գնահատական։ Ու այդ իսկ ստեղ չկա այդ տեսակ բան, դու գնում ես, թեստ ես տալիս, թեստ չես տալիս, անցար, չանցար, անգամ այդ ուսումի նկատմամբ ունեցած վերաբերմունքը տարբեր է։ Գիտես Արփի, ինձ շատ հուզում է, ասենք, այն, որ ես իհարկե չեմ լացի ուսման, մեջս կպահեմ, հա, բայց ֆիլմը մարդիկ կան, որոնք կարող են դիտել եւ ասել, «Է ֆիլմում ոչինչ տեղը չի ունենում»։ Ամբողջ ֆիլմը թողնում է տպավորություն այդ ընտանեկան այս ջերմ եւ հավաք, հա, իրար նկատմամբ խնամքը, նրա թե ինչ դողում են իրար վրա, թե ինչ ենք մենք կործրել։ Ու ամեն մի խոսքը կարծես թե մի տեսարանով լրացրել է ինք արդեն։ Եթե անգամ վերցնենք այդ երեխայի հիվանդանալու տեսարանը, ամենալավ, որ գիշերը չեն քնում, խնամում են այդ երեխային, ոնց են վերաբերվում, այսինքն նորից ցույց է տալիս հայ մոր, հայ հոր, հայ ընտանիքի վերաբերմունքը իրենց երեխաներին։ Շատ ճիշտ է։ Ինչը որ շատ տարբեր է մյուս ազգերին։ Տարբեր ենք, մենք տարբեր ենք մոտենում ու լավ է։ Գիտեք ինչու, որովհետև տեսեք, եթե ես կարողացել եմ ստեղծել այսքան, չէ՞, ուրեմն իմ որդին պետք է այստեղից սկսի ու ինքն էլ անի այստեղ։ Այո։ Այսինքն, եթե ես ստեղծել եմ այսքան, ինչ եմ ասելու, օ, սա քո համար չի, դու գնա նորից ստեղծի այստեղից, հա, այսինքն դու անընդհատ կլինես նույն կետում։ Իհարկե։ Քո սերունդը նույն կետում։ Այսինքն նորից կվերադառնաս ֆիլմի սկիզբ, հա, երբ չունես հայրենիք, չունես որևէ հենարան եւ տեղավորված ես մի հատ փոքրիկ այն կացարանում։ Այո, որտեղ քո ստեղծածը միայն քեզ համար չէ, ավելի շատ ուրիշի համար է, քան քեզ համար։ Արփիի ասած այս, չասեմ հետազոտություն, հա, խորացումը ֆիլմի մեջ ինձ հուշում է այն մասին, որ այո, կտրվելով հայրենիքից մենք այդ երեխայի նման կարող ենք հիվանդանալ, բայց առողջացումը կախված է մեր արմատներից, մեր ծնողներից, այդ քո ասած, որ չեն գիշերում, հա, ամբողջ հոգսը ուղղված է դեպի երեխայի առողջությունը, իսկ երեխան գիտի, որ ծանրությունը կրում են ծնողները։ Արփի, ես պետք է շնորհակալություն հայտնեմ քեզ այս հրաշալի ֆիլմը։ Ես եմ շնորհակալ նմանատիպ հաղորդման համար։ Իսկապես հաղորդման պակասը կար։ Եվ ես կարծում եմ, որ նման ֆիլմերի կարիքը մենք ևս ունենք, հասկանում եմ, որքան դժվար կլինի նման ստեղծագործություններ անել, բայց ճանաչենք, որ այսպիսի ստեղի վրա եւ արմատից ծնվող ֆիլմեր մենք ևս կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հյուրընկալվելու համար։ Իսկ ձեզ ամենայն բարի։